Բարի ձեզ, ո՞նց եք։ Շատ լավ, շատ լավ։ Գտեք, գտեք, որ խնդրեմ, հա։ Ես ինչքան հասկացա, գյումրեցիներ եք։ Այո, այո։ Հա, արա, երբ եք եկել։ Այսօր։ Քանի ժամ առաջ։ Հա։ Ինչա, ձեր ուզածը ինչա, ինչի համար եք եկել։ Ուզածը ինչ որ հայ ժողովուրդն է։ Իսկական հայ ժողովուրդ։ Ոչ թուրքացմանը, ամենա առաջինը։ Մի Արցախը մերն է եւ ոչ, մնալու է հայկական։ Մի շապ մի քանի օր առաջ Գյումրի ու մեի տես տրամադրություն չկար ոնց որ։ Դենց հանգիստ էին վերաբերվում որ Նիկոլի իշխանությանա, թե խուսափում են խոսել։ Դենց են ցույց տալիս, բայց իրականում Գյումրեցոնք պես չէ, Գյումրեցոնք պայքարող են։ Հա։ Գյումրեցոնք չեն սիրում թուրքերին, չեն կարող թուրքերի դանալ։ Հետո պայքարում են։ Գյումրեցիները երկու անգամ թուրքերին աղուհացով են դիմավորել, հետո Սուտա։ Որտեղ եք հասել։ Սուտա։ Սուտա, դες բանջիկա, Գյումրեցոնք յանքում թուրքեր։ Այսինքն գյումրեցիները չեն ասում, հա, թող լավ լինի ճանապարհը, բաց են, լավ ապրեն։ Ոչ, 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 ոնց կարողանալու։ Հիմա ինչ եք անելու։ Գեղ չկա, որ շունչը լինի, կան նման մարդիկ, նման տեսակներ բոլոր Հայաստանում, բոլոր մարզերում էլ կան։ Հա։ Բայց ասնավնում գյումրեցոնք այդ տեսակը չեն։ Ասում են, թե գյումրեցիք մեղավոր են, ձեր մոտից սկսեց քայլեն։ Մեր մոտից քայլել է, իրան միացել է չալո շունը։ Գյումրեցիք չեն մեղավոր, չալո շունն է, չալո հետ գնացել է, չալո բիլա հրաժարվում։ Չալոն է։ Չալոն էլ հրաժարվել է։ Ոչ, չկա, ման կուկան չալոնին չա, հետները սեկել է, չալոն էլ է պայքարում։ Այո։ Հա։ Ոչ մանել է վերջը։ Շատ մարդ է եկել Գյումրիից, թե չեք կարող ասել։ Հա, այո։ Էս ձեր վրաննա թե։ Այո։ Ձեր վրաննա։ Այսինքն պատրաստում եք գիշերը դեստեր։ Այո, գրավել ենք վրանը, պատրաստում ենք։ Մենակ այսօր չէ, պատրաստ ենք մնալ ենք ալ միջև հաղթանակերին հերացնել։ Դե ձեր գործին հաջողություն։ Բարի, ձեզ շնորհակալություն։ Շնորհակալություն։